Արգարժան պարոն վարչապետ, բնականաբար չափազանց լավ կլինի, որ բոլոր նախատեսված դրական քայլերն իրականացվեն, բայց մեր իրականության մեջ կան դառը դրվագներ, որոնք կարող է լավագույն զարգացումների համար խոչընդոտ հանդիսանալ, և ես ուզում եմ դրանցից մեկին անդրադառնալ, որպեսզի մենք և հանրությունն իմանանք, թե ինչ միջոցներ են ձեռնարկվում խնդիրը չեզոքացնելու համար։ Այս տարվա կտրվածքով Հայաստանի Հանրապետությունը պիտի սպասարկի 400 միլիոնից ավելի արտաքին պարտքի ակումուլյացիա։ Հաջորդ տարվա որոշակի ժամանակային կտրվածքով, եթե չեմ սխալվում, 800-ից ավելի միլիոնի չափով, այսինքն ընդհանուր առմամբ կարճ ժամանակի մեջ 1 միլիարդ 200 միլիոն դոլարից ավել պարտքի ակումուլյացիա պիտի սպասարկի Հայաստանի Հանրապետությունը, որի պետական բյուջեն շուրջ 3 միլիարդ 55 միլիոն գումար է կազմում։ Ինչ հետևանքներ կարող է սա առաջացնել մեզ համար, եթե չկարողանանք հասնել, և կարող ենք, թե ոչ դայել, խնդրում եմ ասեք, պրոլոնգացիայի հնարավորությանը, եթե չլինեն գումարներ, որոնցով այդ պարտքերը կմարվեն կամ կսպասարկվի, կարող է հանկարծ Հայաստանի Հանրապետությանը սպառնալ դեֆոլտի վտանգ, հետևաբար դրամային ապահովություն հանդիսացող այլ արժեքների նկատմամբ վտանգ, անշարժ գույքի գնանկում և այլն։ Շնորհակալ եմ։ Պանու Լիխանյան, անկեղծ ասած, չգիտեմ ինչեք այդպեսի թախտոտ ձայնով այդ հարցը տալիս, որովհետև հասկանալի է, չէ, որ այդ նորություն չէ, այսօր չի ծագել, և հասկանալի է, որ միջնաժամկետ ծախսերի ծրագրով, բյուջետային պլանավորման ծրագրով այդ ամեն ինչը նախատեսված է։ Ոչ, ձեր նշած, որևէ սպառնալիք Հայաստանի Հանրապետությունը չի կարող սպառնալ, ոչ մի սպառնալիք, ոչ անշարժ գույքի գները ոչ թե նվազելու են, այլ բարձրանալու են, ոչ պետական բյուջեի եկամուտները ոչ թե նվազելու են, այլ ավելանալու են։ Այսօր այս տարի ասում եմ, մենք նվազագույնը 40 միլիարդ դրամով ավել գումար ենք հավաքելու պետական բյուջե, և մեր տնտեսական ակտիվության ցուցանիշները մեզ հիմնավորում են, որ մենք պետական բյուջեի եկամուտները շարունակաբար ավելացնելու ենք տնտեսական աճի հաշվին և ստվերային տնտեսության կրճատման հաշվին։ միջազգային փորձագիտական կազմակերպությունները գնահատում են, որ մեր երկրում 50, երբեմն նույնիսկ ավելի են գնահատում, տոկոս ստվեր կա։ Մենք պետք է գնանք այդ ստվերի հարկման ճանապարհով, բայց ստվերի հարկման համար շատ կարևոր նախապայման կա՝ կոռուպցիայի բացակայությունը, որովհետև շատ դեպքերում այդ ստվերային գումարները իրենք ոչ թե ստվերային տնտեսության գործող անձանց մոտ են մնում, շատ դեպքերում դրանցով տարբեր կոռուպցիոն սխեմաներ են աշխատում։ Այդ ոնց է, որ մենք այս մի քանի 10 ամսվա մեջ մենք կարողանում ենք 40 միլիարդ դրամ ավել պլանավորել, որ հավաքեն։ Ենթադրում եմ, որ դրա պատճառներից մեկն էնա, որ կառավարությունը և իշխանությունը չի գնում այդ բիզնեսներից իր բաժին ինչ-որ փայեր հավաքելու և այլն, և այդ գումարը գոյանում է, առաջանում է, և մենք այդ գումարները հավաքելու ենք։ Բայց ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ բոլոր այդ արտաքին պարտքի սպասարկումը դա ինստիտուցիոնալ առումով, ինստիտուցիոնալ հիմքերի վրա դրված, Եվ դա տարիներ առաջ նույնիսկ պլանավորված է, թե մենք ինչպես ենք այդ պարտքը սպասարկելու։ Դա միջնաժամկետ ծախսերի ծրագրով է նախատեսված, դա նոր միջնաժամկետ ծախսերի ծրագրով նախատեսված կլինի։ Այնպես որ ես իմ ընդհանուր ակնկալիքը և այսօրվա իմ ելույթի առանցքային ուղերձը այն է, որ մենք ես ինքս համենայն դեպս այդպես եմ ընկալում։ Եթե այս 10 ամսվա գործունեության արդյունքներով, ես վստահ եմ, որ բոլոր են խնդիրները, որ մենք հրճակել ենք քաղաքական մակարդակում, տնտեսական խնդիրները, մենք բոլոր այդ տնտեսական խնդիրները լուծմանը հասնելու ենք։ Իհարկե, ռիսկեր կան դրա համար, թե չկան ռիսկեր։ Ռիսկեր միշտ էլ կան, բայց այդ ռիսկերը կապված են ոչ թե Հայաստանի հետ, այդ ռիսկերը կապված են գլոբալ իրավիճակի և գլոբալ ճգնաժամերի հետ։ Եվ ես հույս ունեմ, որ մեր տնտեսական այն մոդելը, որ մենք այսօր կառուցում ենք, ինքը առավել հարմարեցված կլինի նաև արտաքին շոկերին դիմակայելու առումով։ Շնորհակալ եմ։ Արձագանքի համար խնդրեմ պարոն Ուրիխանյան։ Պարոն վարչապետ, դուք լավ գիտեք իմ հարգալից վերաբերմունքի մասին։
Հարցը տալիս եմ, ահռելի պարտքի մասին ժպտում եք, հետո ասում եք թախծոտ ձայնով, ազգային ժողովի կանոնակարգորեն քչի կանոնակարգում պատգամավորի ձայնի ելևէջները, բա պարտքից եմ հարցնում, բյուջեի կեսը չա պարտք ունենք մարելու, բա թախիցա, բա ինչա, բա դա լուրջ հարց է, և այո, ես մտահոգ եմ, ու հիշացնում եմ ձեզ, որ թախծոտ հարցեր տվել եմ բոլոր իշխանություններին, որոնց հանդիպել եմ կառավարություններին այս դահլիճում։ Մենք ձեզ հետ միասին ենք դա արել։ Այնպես որ բա մտահոգի չա իհարկե, եւ ես ուզում եմ իմանալ, պարտք վերցնելու է պետությունը, որ պարտք փակի, գումարը հերիքելու է, թե չէ, գիտեն որ ծրագրավորված է, բայց խնդիրներ լինելու են, թե ոչ։ Տրամաբանական է, չէ՞, սա շնորհակալ եմ հարգանքով ձեր հանդեպ։ Պարոն Ռիխանյան, կներեք, եթե իմ բանի իմ խոսքի մեջ ինչ-որ ոչ պատեհ բան նկատեցիք, ես որևէ նման բան նկատի չունեի, եթե նկատել եք ներողություն եմ խնդրում, ես ընդամենը ձեր տրամադրությունն էի ուզում փոխեի, ես ուզում եմ, որ ձեր տրամադրությունը ավելի լավ լինի, և այսօրվա իմ խոսքի նաև ելույթի ամբողջ տրամաբանությունն է, ես ուզում եմ ոչ միայն ձեր, այլև մեր բոլորիս տրամադրությունը փոխվի, որտեղ ասում եմ, այն հին ռիտորիկան, որ վայ, պարտք ենք, բա ինչ ալնելու, որ պետք է դուրս գալ այդ տրամաբանությունից, մենք չունենք փողի խնդիր, մենք ունենք գաղափարի խնդիր, մենք ունենք գաղափարի իրագործելու կամքի խնդիր, և ես այո, ինչպես ասում եմ, մեր բոլոր խնդիրների լուծումը մտքի ասպարեզում է, չկա այդպիսի խնդիր, որի լուծումը մտքի ասպարեզում չի, և բոլոր որևէ խնդիր, որ մենք ուզում ենք լուծել մտքի ասպարեզից, այլ ասպարեզում, մենք փոսն ենք ընկնելու, չկա որևէ հարց, որը չպետք է լուծվի ինտելեկտուալ դաշտում, էսա իմ ասածը, և մենք որևէ ուրիշ գործիքի և այլնի խնդիր չունենք ընդհանրապես, շնորհակալ եմ։